Ինչպես գիտեք, երեք մենք հանդիպել էինք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Գրիշա Թամրազյանի հետ, քանի որ մինչ այդ մեկ օր առաջ մենք հանդիպել էինք և ինքը խոստացել էր, որ կոնկրետ առաջարկություններով հաջորդ օրը կգա և կտեղեկացնի, թե ինչ դիրքորոշում ունի իրենց նախարարությունը և ինչպես են մոտենում մեր առաջարկություններին։ Բայց պարզվեց, որ ԿԳՄՍ նախարարությունը այն առաջարկությունները, որ մենք ենք ներկայացրել, չի ուզում ընդառաջ գնալ այդ ամենին, որի պատճառով մենք փոխեցինք մեր մարտավարությունը։ Բնականաբար մենք շարունակելու ենք մեր ակցիաները և պահանջելու ենք, որպեսզի վերականգնվի մեր երեխաների սովորելու իրավունքը, քանի որ որոշ պետական այրերի կողմից այն խլվել է, այն ոտնահարվել է։ Ուրեմն ուզում եմ նշել, որ մեր այս շարժման ընթացքում մի շարք կազմակերպություններ, մի շարք անհատ մարդիկ միշտ զանգերով, իրենց անձնական մոտեցումներով հիշեցրել են մեզ, տեղյակ են պահել, որ սատարում են մեր շարժմանը, կանգնած են մեր կողքին և պատրաստ են աջակցելու բոլոր այն հարցերում, որի կարիքը մենք կունենանք։ Քանի որ երեկվա հանդիպումից հետո մենք տեսանք, որ ԿԳՄՍ նախարարությունը նախարարի գլխավորությամբ չի ուզում լուծում տալ մեր զավակների, մեր այն դիմորդների իրավական պահանջին, այն է սովորելը բուհում, այդ իսկ պատճառով մենք որոշեցինք, որպեսզի մեր երեխաների իրավական պահանջը արդեն ներկայացնենք դատական ացիաներ։ Մեզ ուրեմն դեռ նախօրոք Contra Legem իրավաբանական ընկերությունը ընկերության տնօրեն Ալեքսանդր Կոչուբաևի գլխավորությամբ իր աջակցությունն էր հայտնել և իր պատրաստակամությունը, որպեսզի մեր շահերը պաշտպանի դատական ացիաներում։ Քանի որ երեկվա իմ ևս երկու ծնողների ու ԿԳՄՍ փոխնախարարի հանդիպումից հետո ես հայտարարեցի, որ արդեն մենք մեր երեխաների շահերի պաշտպանելու համար դատարան ենք դիմելու, այդ իսկ պատճառով ես ընդունեցի պարոն Ալեքսանդր Կոչուբաևի առաջարկը։ Եվ ուզում եմ ձեզ բոլորիդ տեղյակ պահել, որ Ալեքսանդր Կոչուբաևը իր թիմով այսուհետև պաշտպանելու է մեր երեխաների շահերը և ինքը դատական ացիաներում կներկայացնի, ինչպես ասեցի, երեխաների շահերը։ Իհարկե, բացի պարոն Կոչուբաևից, հենց առաջին իսկ օրվանից, քանի որ միշտ հետևել է իմ տղայի սայթին, ինձ է զանգահարել, որ ես նախկին ուսանող եմ, ուսանողական խորհրդի նախագահ եմ երկար տարիներ եղել, տնտեսագիտական համալսարանում ընդունող հանձնաժողովի շտաբի պետ եմ 4 տարի աշխատել, շատ լավ տիրապետում եմ ինչ է կատարվում բուհերում, կարող են տեղեր ավելացվել, թե չէ և այլն, բնականաբար նման մարդկանց կարիք մենք ունենք, որովհետև որպեսզի մեր հետագա քայլերը ավելի նպատակային լինեն, մենք պետք է նման մարդկանց հետ համագործակցենք, այսինքն համագործակցել ասելը նա է, լսենք իրենց բարի խորհուրդները, լսենք իրենց առաջարկությունները։ Այդ առումով էլ
այդ առումով էլ։ Մեզ է նաև միացել Հովհաննես Հարությունյանը, որի համար մենք նույնպես շնորհակալ ենք, եւ այսօր մենք արդեն ասեցի, որոշել ենք, որպեսզի հաջորդ շաբաթվա մեջ, հավանաբար 3-շաբթի կամ 4-շաբթի օրը Ալեքսանդր Կոչուբաևի օգնությամբ մեր շահերը արդեն պաշտպանել դատական ատյաններում։ Հիմա ես նաև ուզում եմ բոլորիդ տեղյակ պահել, որ 2 շաբթի օրը մենք մեր երեխաների հետ միասին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մոտ ակցիա ենք կազմակերպելու և պահանջելու ենք նախարարի հետ հանդիպում, ու շեշտում եմ միմիայն նախարարի հետ, որովհետև ըստ երևույթին նախարարը հանձնարարում է փոխնախարար Գրիշա Թամրազյանին, որպեսզի նա փորձի մեզ համոզի իրենց տարբերակները, որը ընդհանրապես կապ չունի։ Գիտեք վատը որն է, ուրեմն փորձում են մեզ հեռակա տարբերակներ առաջարկել, իսկ ինչպես բոլորդ գիտեք, օգոստոս ամսից այսպես թե այնպես հեռակայի ընդունելություններ են լինելու։ Այդ մեզանից որ մեկը չգիտի, որ իր գնահատականով կարա հեռակայի քննություններին մասնակցի։ Եվ եթե այդ տարբերակը բավարարեր ոչ թե մեզ, այլ մեր դիմորդ զավակներին, բնականաբար իրենք կողմնորոշված կլինեին, ոչ էլ իրենց այս բողոքի ակցիան կկազմակերպեին, ոչ էլ կպահանջեին, որպեսզի ընդունենք իրենք դառնան արկա բաժնի ուսանողներ։ Այսինքն դառնում են կոպիտ ասած մեզ ձեռ առած։ Կարծես թե մենք լուսնից ենք իջել, ոչ մի բանից տեղյակ չենք, իսկ իրենք փորձում են մեր խնդրին լուծում տալ առաջարկելով հեռակայի տարբերակը։ Ուրեմն պարոն ԿԳՄՍ-ի նախարար Արայիկ Հարությունյան, ուշադիր հետևեք մեզ, մեր ելույթներին եւ փորձեք ճիշտ մոտեցում ցուցաբերել։ Դուք հիշեք, որ ձեր այս անտարբեր քայլերով փորձում եք խեղաթյուրել մեր երեխաների ճակատագրերը։ Դուք փորձում եք այս ամենով վատ անդրադառնալ մեր երեխաների հետագա ապագայի հետ կապված բոլոր հարցերի հետ։ Մեր դիմորդների մի մասը տղաներ են, որոնք կամ այս պահին բանակում են, կամ այս քանի օրն են զորակոչվելու, կամ էլ դեկտեմբեր ամսին են զորակոչվելու։ Դուք պատկերացնում եք իրենց վիճակը, թե ինչ է լինելու, եթե մարդը գիտի, չէ, որ բարձր գնահատական է ստացել, ամիսներ շարունակ, մոտ 2 տարի ինչ որ մեկը կամ բազմաթիվ դիմորդներ չարչարվել են, տանջվել են, ու չարչարվող տանջվող դիմորդի համար, այսպես ասած, իր այդ տարիքի սահմանում կյանքի նպատակ է հանդիսանում իր երազած մասնագիտության տերը դառնալը, կամ իր երազած հաջորդ ընդունենք մասնագիտության տեր դառնալը։ Եվ իրենք ստանալով բարձր գնահատականներ, բնականաբար համոզված են լինում այդ պահին, որովհետև հենց նույն օրը իմանում են ինչ գնահատական են ստացել։ Ուրեմն բարձր գնահատականի պարագայում համոզված են լինում, որ արդեն ընդունված են, եթե ոչ առաջին հայտով, ապա երկրորդ կամ մաքսիմում երրորդ։ Եվ անցնում է մի քանի օր, պարզվում է, որ կամ ոչ միտեղ չեն ընդունվել, կամ էլ եթե տվյալ դիմորդը ուղղակի մտածելով, որ պետք է մինիմում այդ բոլոր 10 հայտերը լրացրած լինի ու նշում են նաև այնպիսի մասնագիտություններ, այնքան որ այդ քանակը լրացնի, վերջին հայտով ինչ որ միտեղ է ընդունվել։ Պարոն Արայիկ Հարությունյան, դուք փորձեք այս խնդիրը լուծել, որովհետև այս ամենի մեղավորը եւ մենք եւ մեր դիմորդ զավակները առաջին հերթին ձեզ են տեսնում։
Դուք պարտավոր եք եղել կառավարության կողմից 2020 թվականի մայիսի 21-ին ընդունված որոշումը, որը վարչապետը ստորագրել է մայիսի 25-ին եւ այն գործունեության ուժ է ստացել մայիսի 26-ից, պատշաճ կերպով տեղեկացնեիք դիմորդներին։ Եվ դուք նաեւ մոռանում եք, որ դիմորդների կողմից հայտերի ներկայացման առաջին օրը ընդունվելու հետ կապված եղել է մայիսի 25-ը։ Ինչպես կարելի է հայտ ընդունելու առաջին օրը լինելու դեպքում ամսի 25-ը մայիսի, իսկ կարգի գործունեության մեջ մտնելու օրը լինի մայիսի 26-ը։ Հետո ասեմ ձեզ, որ դիմորդների գերակշռող մասը ոչ թե հայտը լրացնելու օրն են վերցրել կարգին ծանոթացել, այլ կարգին իրենք ծանոթացել են, ընդունենք մայիսի 3-ին, կոնկրետ իմ տղան մայիսի 3-ին է ծանոթացել, ես էլ իր հետ միասին դրել եմ կարդացել։ Ես ամեն ինչին շատ ուշադիր եմ լինում, ուշադիր կարդում եմ, 59-րդ կետը, որը 2020 թվականի մայիսի 21-ի կառավարության 826 գիծեն որոշմամբ նոր ի հայտ եկել։ Մինչև այդ որոշումը գոյություն չի ունեցել։ Այսինքն, ինչպես կարող էին մեր դիմորդ զավակները տեղյակ լինեին այդ ամենի մասին։ Իսկ իրենց խնդիրը լուծելու համար ընդամենը մեկ փոքր ծրագրային խնդիր էին լուծում։ Երբ որ դիմորդը հայտ ուղարկում էր ԳԹԿ-ի կողմից, պետք է ընդամենը մի հատ հետադարձ ծանուցում ուղարկվեր, նշվեր, որ հարգելի դիմորդ, մենք ստացանք ձեր ծանուցումը, ուղղակի ուզում ենք հիշեցման կարգով ձեզ տեղեկացնել, որ 2020 թվականի մայիսի 21-ի կառավարության 826 գիծ N որոշման համաձայն կա որոշակի փոփոխություն 59-րդ կետով։ Խնդրում ենք ուշադրիր լինել 59-րդ կետին եւ ցանկության դեպքում կարող եք փոխել հայտերի հերթականությունը։ Դա ընդամենը եթե կատարվեր դիմորդի կողմից հայտը ներկայացնելուց հետո ԳԹԿ-ի կողմից ծանուցում անմիջապես ուղարկելու պարագայում, հավատացնում եմ ձեզ, այս ամբողջ այս շարժումը, չէ, որ մեր դիմորդների եւ իրենց ծնողների կողմից կազմակերպված է, չէր լինի, որովհետեւ մենք ոչ մի իրավական հիմք չէինք էլ ունենալ, եթե նույնիսկ մեր զավակներից որևիցե մեկը ինչ պատճառներով ընդունված չլներ։ Բայց ամբողջ խնդիրը ի հայտ է եկել նրա պատճառով, որ մեր դիմորդները պատշաճ կերպով չեն ծանուցվել։ Եվ ես այդ ամենում հավատացնում եմ ձեզ, մեղավոր է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը։